մի շարք ձեր վարչակազմին վերաբերող հայտարարել էին, որ հրաժարվում է տարածքներ տրամադրել, իմանալով, որ խոսքը ուժականության դաշինքին է վերաբերում, կխնդրեմ սրան արձագանքեք և ընդհանուր ընտրական իրավունքի հետ կապված, օրինակ, քաղ ծառայողները ինչպես կարող են պաշտպանել իրենց իրավունքները, եթե նրանց ենթադրաբար կստիպեն քարոզարշավի կամ հավաքների մասնակցել, որովհետև այսօր թերթերը գրել էին, որ քաղաքացիական պայմանագիրը հունիսի 5-ին մտադիր է մոբիլիզացնել ողջ վարչական ռեսուրսը։ Այս ամենի ֆոնին ամենաշատը այս պահին ո՞րն է խաթարում ընտրողների իրավունքը, օրինակ, ապատեղեկատվություն, ճնշումներ և այլն, և արդյոք դուք ընտրական օրենսգրքում առաջնահերթ փոփոխություններ անելու անհրաժեշտություն տեսնում եք այս ամեն ինչը բացառելու համար, խոսքս ոչ միայն քաղ ծառայողների, այլ մյուս քաղաքացիների։ Բարի, շնորհակալ եմ։ Տեսեք, նախ ուզում եմ ընդգծել, որ ընտրախախտումները պատահական չնշեցի, որ լինում են մինչ ընտրական, մինչև ընտրության օրը և ընտրության օրը, և լինում են բովանդակային ու տեխնիկական։ Այս խախտումների քանակը ու որակը արդեն գալիս են գնահատական տալու ընտրությունների որակին։ Այս խախտումների ծավալը կարող է ընդհանուր առմամբ, հա, դելեգիտիմացնել ողջ ընտրական գործընթացը մեր երկրում։ Իսկ այդ ծավալը արդեն իսկ ակնհայտորեն պարզ է, որ շատ է, այսինքն իշխանության, գործող իշխանության, որը մասնակցում է քարոզչությանը, գործելաոճի տրամաբանությունը գալիս է վկայելու, որ առանց հակաօրինական միջամտությունների իրենք չեն կարող վերարտադրվել և իրանց կողմից թույլ տվող խախտումների տեսակները, ծավալները գալիս են վկայակոչելու միայն այդ մասին։ Այսինքն այս մարդիկ առանց վարչական ռեսուրսի արդեն ունեն գիտակցում, որ իրենք չեն վերարտադրվելու։ Քաղաքացիները չունեն համակրանք այս քաղաքական ուժի նկատմամբ, ինչը նաև բնականon է, որովհետև երկու ժամկետ ընտրվել են, ու այստեղ շատ սյուռ իրավիճակ է, հա, այն վառ ընդդիմադիր գործիչը Նիկոլ Փաշինյան վարչապետի դեմքով, ով վառ պատգամավոր էր ու այդ երրորդ ժամկետի գնալու քննադատության հիմքով եկավ իշխանության, հիմա գնում է երրորդ ժամկետի ու գնում է երրորդ ժամկետի երկու անգամ գրեթե տոտալ, հա, տապալելով քաղաքացիներին տրված իր խոստումները։ Իսկ դա իմ գնահատականը չէ, այս պահի դրությամբ մենք ունենք 21-ից 26 թվականների գործող կառավարության ծրագիրը, որը իրավական ակտ է, փաստաթուղթ է, և այդ կառավարության ծրագիրը գրեթե տոտալ տապալված է, չկատարված է։ Հիմա բովանդակային, բնականաբար մեր քաղաքական ուժի նկատմամբ կարծում եմ որևէ մեկի համար թաքցնելու երևույթ չէ, որ մաքսիմալ ճնշումներ են իրականացվում, բայց ես իրապես, կներեք, ես իրապես հիացած եմ և հնարավորություն ունեմ հանրային կերպով երախտիքս հայտնելու մեր հայրենակիցներին ու հատկապես մեր աջակիցներին, որովհետև չնայած այս ծավալի միջամտություններից, ճնշումներից, հա, վարչական ռեսուրս ու իրավապահ մարմինների ռեսուրսների շահարկումից, քաղաքացիները մեկին բերման են ենթարկում, ավելի մարտական 10-ով հետ են վերադառնում ու այն փաստի արձանագրումը, որ մեր քաղաքական ուժի նկատմամբ այս կարճ ժամանակահատվածում տասնյակ հազարավոր քաղաքացիների հոսք կա, դա արդեն իսկ բացառիկության մասին է խոսում, ասեմ անգամ միջազգային գործընկերների հետ երբ շփվում ենք, միջազգային գործընկերները այս փաստերը տեսնելով, հա, աջակիցների քանակը տեսնելով, ապշում են, որովհետև դա համաշխարհային պրակտիկայում է գրեթե նորույթ, որ նորածին կուսակցությունը կարող է այսքան թիմակից, աջակից ու համակիր ունենալ, ու բնականաբար, այո, տարածքների հետ կապված տարաբնույթ ճնշումներ են եղել, հա, սեփականատերերի նկատմամբ, հենց մեզ հետ համագործակցության տեսանկյունից, բայց ինչպես տեսնում եք, դա գործընթացին չի կարողացել վնասել կամ առկախել, որովհետև մարդիկ վճռական են, մեծամասամբ էլ մարդիկ արդեն հոգնել են այս վիճակից, փոփոխություն են ուզում, և ինչպես ինձ գյուղերից մեկում մի պապիկ մոտեցավ, ասեց, գիտեք, սրանք էլ նախկին դարձան, գոնե չէին միջամտում մեր ընտրական իրավունքի նկատմամբ, հիմա գալիս ճնշում են, վախացնում են, ու դրա պատճառով իրանք էլ չեն վերընտրվելու։ Հիմա այո, այդ պապիկի խոսքերի մեջ մեր համընդհանուր իրականության ներկայացումն էր։ Այնպես որ ես համոզմունք ունեմ, կրկին փաստերով առաջնորդվելով, որ առանց իրավախախտումների և այսպիսի չարաշահումների այս ուժը վերարտադրվելու հնարավորություն չունի, հետևաբար մեր առաջնային նպատակն է այդ իրավախախտումները մաքսիմալ կանխարգելել։